Սուրճ ու սեր առավոտից։ Բարի լույս, բարի գալուստ հանրային ռադիոյի առաջին ծրագիր 2026 թվականի հունվարի 16-ի առավոտը միասին սկսում ենք հանրայինի ուղիղ եթերում։ Սևակ Հակոբյանն ու Վեգա Անդրեասյանն են ձեզ բարի լույս մաղթում հանրային ռադիոյի տաղավարից, որը կարող եք նաև տեսնել։ Մենք հենց այս պահին ուղիղ եթերում ենք նաև մեր Facebook-յան էջում եւ կայքում armradio.am։ Երկու հարթակներում էլ կարող եք մեզ մեկնաբանություններ թողնել, մենք մեծ սիրով ոչ միայն կարդում ենք դրանք, այլև սպասում ենք ձեր մեկնաբանություններին, այնպես որ անպայման ակտիվ եղեք եւ եթերը դարձնենք ինտերակտիվ։ Ինտերակտիվ դարձնելու ավանդական ճանապարհներից մեկը եւս գործում է 553702 զանգահարեք մեզ ուղիղ եթերի ընթացքում միասին կզրուցենք մեր քննարկած թեմաների շուրջ, կլսենք ձեր կարծիքը, այնպես որ շատ ուրախ կլինենք, եթե մեզ զանգահարեք։ Առաջիկա 1.5 ժամը լինելու ենք միասին, աշխատանքային շաբաթն ավարտվում է, այսօր ուրբաթ է, այնպես որ մի փոքր ավելի թեթև սրտով կարելի է անցկացնել աշխատանքային օրը։ Այո, իսկ դրա համար կարևոր է ճիշտ սկսել առավոտը, ել ավելի հեշտացնելու համար կունենանք հետաքրքիր տեղեկատվություն, կծանոթանանք լրատվությանը, կունենանք թեմա, հյուր, իսկ մինչ այդ օրը սկսենք երաժշտությամբ։ When I find myself in times of trouble, Mother Mary comes to me, speaking words of wisdom, let it be. And in my hour of darkness, she is standing right in front of me, speaking words of wisdom, let it be. Let it be, let it be, let it be, let it be. Whisper words of wisdom, let it be. And when the broken-hearted people living in the world agree, there will be an answer, let it be. For though they may be parted, there is still a chance that they will see. There will be an answer, let it be. Let it be, let it be, let it be, let it be. Yeah, there will be an answer, let it be. Let it be, let it be, let it be. Cloudy, there is still a light that shines on me. Shine until tomorrow, let it be. I wake up to the sound of music. Mother Mary comes to me, speaking words of wisdom, let it be. Let it be, let it be, let it be. Yeah.
let it be, թող այդպես էլ լինի, Beatle-յան տրամադրությամբ ենք սկսում այսօր եթերը, որովհետև այսօր այս աշխարհահռչակ Լիվերպուլյան քարյակի օրն է նշվում աշխարհում։ Այո, պատահական չէ, սա իդեպ պաշտոնական տոն է, ի սկզբանե այսօրը նշվել է եւ իդեպ ընտրվել է այսօրը, որովհետև The Cavern Club, Լիվերպուլի հայտնի pub կամ ակումբը, որտեղ քարյակը սկսել էր նվագել, հենց բացվել է հունվարի 16-ին 1957 թվականի այսօրը, հետագայում արդեն 2001-ից ՅՈՒՆԵՍԿՕ-ն պաշտոնապես այսօրը հռչակեց Beatles-ի համաշխարհային օր եւ Beatles-ամանները, Beatles-ի երկրպագուները ամբողջ աշխարհում այսօրը տոնում են Լիվերպուլյան քարյակին պատվին։ Այո, եւ չկա որևէ սահմանափակում տարիքային, այս խմբին սիրում են երիտասարդները, միջին սերունդը, ավագ սերունդը, այսօր եթերը նվիրելու ենք այս Լիվերպուլյան քարյակին եւ խոսելու ենք դրանց մասին մեր հյուրերի հետ եւ իհարկե հետաքրքիր տեղեկություններ ենք ձեզ ներկայացնելու, լսելու ենք նրանց երգերը, բայց մինչեւ այդ սկսենք օրվա տեղեկատվության անհրաժեշտ պաշարից եւ տեսնենք թե ինչ է սպասվում այսօր այս սեզոնին հատկապես եղանակի ավտոճանապարհների վերաբերյալ տեղեկատվությունը ամենակարևորն է, որ մարդկանց հետաքրքրում է եւ սկսենք եղանակի տեսությունից, բավական ցուրտ է վերջին օրերին, մեր կասառույց է, հաճախ նաեւ մայթերին է դժվար քայլելը հանրապետության տարածքում, այսօր սպասվում է առանց տեղումների եղանակ, տեղումներ հնարավոր է լինեն վաղը, նաեւ կա հունվարի 18-ից 20-ը շրջաններից գալի մասում հավանականություն, որ կտեղածյուն լեռնային առանձին վայրերում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Ինչ վերաբերում է այսօրվան, եւս մեկ անգամ նշեմ, տեղումներ չեն կանխատեսվում։ Օդի ջերմաստիճան այսօր կնվազի 4-ից 6 նիշով, բայց այնուհետև կբարձրանա 7-ից 10 աստիճանով։ Մայրաքաղաքում եւս տեղումներ չեն կանխատեսվում։ Այսօր առավելագույնը մեր մայրաքաղաքում կլինի +1, երեկոյան մինուս է, -2-ից -4, իսկ ահագիշերը -4-ից -6 աստիճան ցուրտ է կանխատեսվում։ Եվս հեռախոսային հավելվածի այս պահին մեր սիրելի մայրաքաղաքում -8 է, բավական ցուրտ է, մասամբ անպամած եւ դե արևել չկա։ Բնականաբար եղանակային պայմանները անդրադարձել են նաև ավտոճանապարհների վրա, Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ, այս մասին տեղեկացնում է Փրկարար ծառայությունը եւ հորդորում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով եւ այսպես ծանոթանանք փակ ավտոճանապարհներին։ Արագածոտնի մարզում Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող ավտոճանապարհները շարունակում են փակ լինել, Վարդանյանց լեռն անցքն է փակ կցորդով բեռնատարների համար, իսկ մյուս տրանսպորտային միջոցների համար դժվար անցանելի է։ Ջերմուկի Խաչմերուկի Սկապան ճանապարհահատվածը փակ է կցորդով բեռնատարների համար, իսկ Սպիտակի ոլորանները, Սպիտակ, Գյումրի եւ Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհները կցորդով բեռնատարների համար դժվար անցանելի են։ Սյունիքի մարզի բոլոր ավտոճանապարհներին, Տիգրանաշենի ոլորաններին, Ապարանի, Արագածի, Աբովյանի, Հրազդանի, Նայրիի, Աշոտքի, Ամասիայի տարածաշրջանի ավտոճանապարհներին տեղ-տեղ արկա է մեր կասառույց։ Մինչև Լարսին անդրադառնալը եւս մեկ անգամ հիշեցնենք, որ Փրկարար ծառայությունը վարորդներին հորդորում է երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Դե իսկ Լարսը փակ է բեռնատարների համար այսօր։ Ահա, այսպիսի տեղեկություն ավտոճանապարհների վերաբերյալ, գանք մեր սիրելի մայրաքաղաք, այստեղ ճանապարհները երբեմն դժվար անցանելի են արդեն խցանումների պատճառով 5 է խցանումային նիշը այս պահին, այն օրը երբ ձյուն էր տեղում 7-8-ի էր հասնում, 5-ը մի փոքր տանելի պատկեր է եւ կան բնականաբար ծանրաբեռնված փողոցներ, դրանք հատկապես այն փողոցներն են, որոնք գալիս են բերում են դեպի կենտրոն Իսակովի պողոտան, Աթենքի պողոտան հատկապես կարելի ասել երթևեկությունն այստեղ առաջ չի շարժվում Կիևյանը դեպի բարեկամություն ուղղությամբ Կոմիտասի պողոտայում տեղ-տեղ կան խցանումներ բարեկամության հատվածում հատկապես Բաղրամյան պողոտան Մասամբ ծանրաբեռնված է Մարշալ Բաղրամյան մետրոյի կայարանի ուղղությամբ Սայատնովա փողոցը երկկողմանի դեպի օպերա շարժվող հատվածը եւ օպերայից դեպի ռադիոտուն եկող հատվածում կա ծանրաբեռնվածություն Հերացի փողոցում կրկին երթևեկությունը դժվար է առաջ շարժվում Կորյունի փողոցում եւս դեպի Մատենադարան ուղղությամբ Եվ իհարկե Սարալանջը իր հարակից փողոցներով սիրելի վարորդներ կրկին ձեզ խնդրում ենք լինել զգուշ մտածել ձեր առողջության մասին ձեր շրջապատի եւ ավելորդ շտապողականություն չցուցաբերել
Այո, ինչպես ասում է հայտնի սոցիալական գովազդը, ավելի լավ է ուշ տեղ հասնել, քան առհասարակ չհասնել, այնպես որ իսկապես շատ զգոն եւ զգույշ եղեք։ Ծանոթանանք տարադրամի փոխարժեքին, ըստ Կենտրոնական բանկի այսօր ամերիկյան դոլարը համարժեք է 379 դրամի եւ 42 լումայի, եվրոն 441 դրամ է 46 լումա, 4 եւ 8 ռուսական ռուբլին, վրացական լարին 140 դրամ է 79 լումա, բրիտանական ֆունտ ստերլինգն այսօր համարժեք է 509 դրամի 18 լումայի, դե իսկ դիրհամը այսօր 103 դրամ է 31 լումա։ Ահա այն կարևոր տեղեկատվությունը, որն անհրաժեշտ է տանից դուրս գալուց առաջ դեռ եղանակի կանխատեսման եւ ավտոճանապարհների վերաբերյալ տեղեկությունը մենք կթարմացնենք եթերի ընթացքում, իսկ այս պահին հիշեցնում ենք, որ շարունակում ենք լինել ուղիղ եթերում նաեւ մեր հարթակներում armradio.am եւ մեր Facebook-յան հարթակում Հայաստանի հանրային ռադիո, կարող եք մեզ դիտել, մեկնաբանել, գրել մեկնաբանություններ եւ կարծես թե ունենք առաջին մեկնաբանությունը, չէ, Ելզարմանա Էդիկ Բաբոջյանը, մեր մշտական ունկնդիրը եւ մշտական Facebook-յան օգտատերը, որ մեկնաբանությունները գրում, մեզ ծաղիկներ է ուղարկել։ Շնորհակալ ենք հավատարիմ ռադիո լսող լինելու եւ մեզ նաեւ Facebook-ում հետևելու համար։ 553702 այն հեռախոսահամարն է, որն ակտիվ է լինելու ամբողջ եթերի ընթացքում, կարող եք զանգահարել եւ զրուցել մեզ հետ։ Դու սովորական ես չեմ պատկերացնում ինչպես եմ սիրել թվում էր առանց քեզ չի լինի ապրել կուրացած էի հավատացած էի սիրտս ես անել էի նվիրել է գիջեր ամեն ինչ լանել դու գտար մեկին ով դվեց ամեն ինչ քեզ բայց այդպես էլ քեզ չսիրես հիմա ես Սուրճ ռուսեր առավոտից։
Բարի լույս բոլորին, ովքեր նոր են մեզ միացել 9:45, այսօր հունվարի 16-ն է, կզարմանայի, հենց ժամը ասում են փոխվում է 9:46 եւ մենք շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը հանրայինի եթերում եւ այսօր առավելապես խոսելու ենք Լիվերպուլյան քարյակի մասին։ Այո, եթե դուք Beatles-ի երկրպագու եք կամ առավել եւս եթե ունեք ընկերներ, որոնք շատ են սիրում Beatles, անպայման զանգահարեք նրանց եւ տեղեկացրեք, որ հանրայինի եթերում առավոտյան ծրագիրը այսօր նվիրված է հենց քարյակին, այնպես որ միացեք զանգահարեք, ասեք թե որոնք են ձեր ամենասիրելի երգերը Beatles-ից, երբեք լսել առաջին անգամ Beatles-ի մասին, գուցե ինչ-որ հետաքրքիր պատմություններ կան կապված Beatle-ների հետ, որոնցով կուզեք մեզ հետ կիսվել։ Մի փոքր անդրադառնանք խմբի պատմությանը, ինչպես արդեն նշեցի, հեռավոր 1957-ին է դեռ ստեղծվել խումբը, երբ պարզապես փոքր ակումբներում էր հանդես գալիս, ինչպիսին հենց Cavern Club-ն էր, հետագայում արդեն 1960-ականների սկզբին 62 թվականին մասնավորապես սկսեցին թողարկել իրենց առաջին հիթերը։ Իսկ 63-ից 64 թվականներին արդեն սկսվել էր համաշխարհային Beatlemanիան, այսպես ասած։ Այո, 1964 թվականը կարելի է համարել ճակատագրական այս տեսանկյունից եւ 1965-ից սկսած Beatles-ն ավելի նորարարական ձայնագրություններ սկսեց թողարկել ու արդեն ամբողջ աշխարհը գիտեր նրանց մասին։ Ողջ աշխարհում շուրջ 800 միլիոն թվային ալբոմներ եւ ֆիզիկական ալբոմների վաճառքով Beatles-ը պատմության մեջ ամենաշատ վաճառք ապահոված երաժշտական խումբն է համարվում եւ բազմաթիվ են նրանց գրանցած ռեկորդները, ցուցանիշները, նշենք օրինակ, որ ըստ Times ամսագրի 20-րդ դարի 100 ամենաազդեցիկ խմբերի ցանկում է ներառվել Beatles-ը եւ չգիտեմ Billboard ամսագիր, Top 100 չարտերի ռեկորդակիր գրեմիներ է ստացել խումբը 7 գրեմի մրցանակ, 1 ակադեմի մրցանակ լավագույն օրիգինալ երգի համար եւ մինչեւ օրս էլ գլխավոր մրցանակն այն է, որ այն մարդիկ, ովքեր անգամ ծնված չեն եղել, երբ ստեղծագործում էին այս երաժիշտները, դառնում են նրանց մոդի երկրպագուները։ Այո, եւ ինչն է ֆենոմենալ, էլ ավելի ֆենոմենալ դարձնում խումբը, այն հանգամանքը, որ չնայած այն բանին, որ շուրջ 10 տարի գործեց խումբը, մի փոքր ավել 1970-ին պաշտոնապես բաժանվեց, ընդամենը շատ փոքր հատվածում, կար ժամանակահատվածում նրանք փոխեցին փոփ եւ ռոք երաժշտության դեմքը, փորձարկելով նոր հիշողություններ, նոր հնչողություններ, փիլիսոփայական տեքստեր եւ ստուդիական նոր արարություններ, այնպես որ այս խումբը իսկապես ֆենոմենալ էր։ Երևի լսենք ինչ որ բան Beatles-ից, հետո արդեն էլ ավելի հետաքրքիր եւ փոքրիկ մանրամասներ ձեզ կպատմենք Beatles-ի մասին, որովհետեւ բացի հետաքրքիր պատմական փաստերից առանձնացրել ենք նաեւ քիչ հայտնի պատմություններ խմբի մասին, որոնք գուցե չեք լսել։ Շատ դժվար է ընտրել, թե որ ստեղծագործությունը մեկը մեկից գեղեցիկ եւ հիթային կա քեզ համար ընտրելի Hey Jude-ը միգուցե լսենք։ Ոչ թե ընտրելի, այլ ես մի փաստ հիշեցի Imagine երգի մասին, գուցե հենց դա էլ լսենք, պարզվում է, որ Imagine-ը նաեւ աշխարհում պատմության մեջ ամենաշատ cover արված, այլ արտիստների կողմից կատարված երգերից մեկն է, եթե ոչ ամենաշատ կատարվածը, դադարի ընթացքում դա նույնպես կստուգեմ։ John Lennon, Imagine. Imagine there's no heaven. It's easy if you try. No hell below us. Above us only sky. Imagine all the people living for today. Imagine there's no countries. It isn't hard to do. Nothing to kill or die for, and no religion too. Imagine all the people living life in peace. You
may say I'm a dreamer, but I'm not the only one. I hope someday you'll join us and the world will live as one. Երկ, որը երբեք չի կորցնում իր արդիականությունը, սա արդեն Ջոն Լենոնի անհատական կարիերայից ստեղծագործություն է, դե Ջոն Լենոնն էլ Լիվերպուլյան քարյակից մեկն է, բայց շարունակում ենք խոսել խմբի մասին եւ ամենաշատ cover-արված երգերից մեկը Yesterday-ն էր, այո, ես աշխարհում ամենաշատ cover-արված երգը հենց դա Yesterday-ն է համարվում Beatles-ի, իդեպ քանի դեռ ուղում եմ իմ նախորդ միտքը, ասեմ, որ փաստորեն նախորդ անգամ եթե կհիշես Բարբիի մասին հետաքրքիր լուր հայտնեցի, այն մասին, որ աուտիզմ ունեցող Բարբի է ստեղծվել եւ այն ժամանակ ասում էի, որ եթե չեմ սխալվում, չունի պաշտոնական ներկայացուցիչ Բարբին Հայաստան, պարզվեց ունի, այնպես որ Հայաստանում նույնպես Բարբիները փաստորեն պաշտոնապես ներկայացված են, այնպես որ այստեղ նույնպես կարող եք Այո։ Շնորհակալ ենք, որ հետևողականորեն լսում եք մեզ եւ անգամ եթե որևէ բան այնքան էլ ճիշտ չէ զանգարում եւ մեզ ասում եք, մենք էլ պատրաստ ենք դրա մասին բարձրաձայն։ Իհարկե, սիրով։ Եվ փաստեր կարիակի մասին, վեգա, ինչ է իր խոստանում, ինչ պատմություններ։ Պարզվում է, ինչ է պարզվում։ Պարզվում է, որ այս լեգենդար անունը, իդեպ Beatlemania երբ ասում ենք, սա պարզապես մեր բառավորումը չէ, մեր ձևակերպումը չէ, սա ստեղծվել է հենց խմբի համար, որովհետև մարդիկ այնքան տարված էին այս խմբով, որ իսկական մանիա էր սկսվել, բայց այս լեգենդար անունը Beatles հենց ամենասկզբից չի եղել խմբի հետ։ Նրանք այլ անուններ են դիտարկել, օրինակ The Quarrymen, Johnny and the Moondogs, Johnny-ն եւ Լուսնային շները, հա, երևի չգիտեմ Moondogs-ը ինչպես թարգմանել։ Ringo Starr-ի իրական անունը իդեպ Richard Stark է, իսկ Ringo մանկանունը ստացել է շատ մատանիներ կրելու պատճառով։ Պատմության լավագույն երգահաններից մեկը Paul McCartney-ն, երբ սկսվում էր խումբը, երաժշտական կրթություն չուներ, պատկերացնում ես։ Իսկ Ջոն Լենոնը, որին դու արդեն անդրադարձար, հայտնի էր իր սուր հումորով եւ սկանդալային արտահայտություններով, ինչպես գիտես, դրանցից ամենահայտնին վիճահարույցը, շատերը նույնիսկ ցավոք հետագայում նրա սպանությունն էին այս փաստի հետ կապում, այն էր, որ նա մի անգամ ասել էր, մենք հիմա ավելի հայտնի ենք, քան Հիսուսը։ Դա շատերին զայրացրել են, բայց գիտենք, որ երաժիշտները հատկապես ռոք երաժիշտները կամ կից ժանրերում հանդես եկող շատ հաճախ են նման պրովոկացիոն արտահայտություններ, ծայրահեղական մտքեր արտահայտում։ Beatles-ը առաջին խումբներն է, որի երգերի բառերը տպագրվեցին ալբոմի շապիկի վրա, հենց նրանք բերեցին այս մշակույթը, կհիշես ժամանակին, երբ փոքր էինք, երգերը գրում էինք թղթի վրա ձեռագիր, որ կարողանանք նրանց հետ Երգել, իսկ հիմա մեկ վայրկյան հետևում երգի բառերը կամ արդեն երաժշտական հարթակներում զուգահեռ տեղադրված է։ Այո, մի հետաքրքիր բան էլ կա, սևակ, այս մեծ սերը եւ երկրպագուների մոլուցքը Beatle-ների հանդեպ իրականում ցավոք նրանց վրա միշտ չի որ լավ էր անդրադառնում, բացի նրանից, որ ինչպես գիտեք, Լենինի սպանության ետևում հենց նրա երկրպագուն էր կանգնած, նաեւ 66 թվականին նրանք որոշել էին չտալ այլևս համերգներ, որովհետեւ երկրպագուները այնքան էին աղմկում, որ նրանց աղմուկի պատճառով խումբը նույնիսկ իրենց չէին կարողանում լսել։ Այսպեսի հետաքրքիր պատմություններ, որոնց դեռ էլի կանդրադառնանք, րոպեներանց արդեն ժամանակն է ծանոթանալու այսօրվա լրահոսին, այնպես որ եւս մեկ երգ կշարունակենք եթերը։ Taken for weakness. Now I'm 4 or 5 seconds from wildin', and we got 3 more days till Friday. I'm just trying to make it back home by Monday morning. I swear I wish somebody would tell me, ooh, that's all I want. Woke up an optimist. Sun was shining, I'm positive. Then I heard you was talking trash. Hold me back, I'm about to spaz. Yeah, I'm about 4 or 5 seconds from wildin', and we got 3 more days till Friday. I'm trying to make it back home by Monday morning. I swear I wish somebody would drive me. Ooh, that's all I want. And I know that you're up to
go to jail tonight. Promise you'll pay my bill. See, they wanna buy my pride, but that just ain't up for sale. See, all of my kindness is taken for weakness. Now I'm 4 or 5 seconds from wildin', and we got 3 more days till Friday. I'm trying to make it back home by Monday morning. I swear I wish somebody would tell it. Ooh, that's all I want. 4 or 5 seconds from wildin', and we got 3 more days till Friday. Just trying to make it. 958 լսում ենք Rihanna, Kanye West եւ Paul McCartney եւս մեկ Անսպասելի երիակ, շատ անսպասելի հետաքրքիր երիակ։ ստեղծագործություն, որը մի փոքր է առնչվում բիթլերին, դեռ բիթլերի ամբողջական ստեղծագործություններ լսելու ենք։ Իսկ այժմ ողջունենք Մարլենային մեր գործընկեր Ռադիո Լուրից։ Բարի լույս Մարլենա։ Բարի լույս։ Մարլենա, մենք ամեն անգամ ավելի զվարճալի դեպի ժամանցային տեղեկատվություն ենք առանձնացնում եւ հետո երբ գալիս եք տաղավար հիշում ենք թե որքան ծանր է լրահոսը այս ընթացքում, առավել լուրջ եւ լինենք անկեղծ կարեւոր լրահոսը։ Ես շատ բարի նախանձով եմ ամեն անգամ երբ տեսնում եմ ձեր աշխատանքը, դու զվարճալի եւ ժամանցային ծրագիրը իհարկե ավելի պակաս ստրեսային է, քան լրահոսը։ Հանուն արդարության ասեմ, որ քաղաքական թոհուբոհը եւ ոչ այնքան թեթև լուրերն իրականում այնքան շատ են, որ նույնիսկ ժամանցով հիմնական ժամանցն ապահովող լրատվամիջոցներ այլևս չեն կարողանում խուսափել, որովհետև քաղաքականությունը ամբողջովին ներխուժել է նաև մնացած ոլորտներ։ Այդ իմաստով շատ հետաքրքիր է ձեզ մոտ իջնելը, կարծես թե break լինի փոքր լրատվականից հետո հաճելի ընդմիջում է։ Հիմա իսկապես ընդմիջում է, բայց լրատվական ընդմիջում, ժամը 10-ն է մոտենում, տեսնենք ինչ է կատարվել Հայաստանում եւ աշխարհում վերջին 1 ժամի դրությամբ, միանանք Ռադիո Լուրի թողարկմանը։ Հայաստանում ժամը 10-ն է։ Լուրեր հանրային ռադիոյի եթերում։ Երևանն է խոսում, բարև ձեզ, հանրային ռադիոյի ուղիղ եթերում ռադիո լուրն է, խոսափողի մոտ Մարլենա Հովսեփյանը։ Բերլինում 3 հունվարի 15-ին Հայաստանի արտգործնախարարի տեղակալ Վահան Կոստանյանի եւ Գերմանիայի արտգործնախարարության Արևելյան Եվրոպայի, Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի հարցերով հանձնակատար Նիկլաս Վագների գլխավորությամբ տեղի են ունեցել քաղաքական խորհրդակցություններ։ Արտգործնախարարությունը նշում է, որ կողմերը քննարկել են երկկողմորակարգի հարցերի լայն շրջանակ, գոհունակությամբ ընդգծելով երկու երկրների միջև հարաբերությունների բարձր մակարդակը եւ քաղաքական ակտիվ երկխոսությունը։ Գերատեսչությունից փոխանցում են, որ զրուցակիցները նաև անդրադարձել են Հայաստանի Եվրամիություն ռազմավարական գործընկերության օրակարգին առնչվող հարցերի, արձանագրել են միջազգային հարթակներում ձևավորված ակտիվ փոխգործակցությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչները 3 համատեղ զննել են Երազ-Խսադարակ երկաթուղային հատվածի ենթակառուցվածքի վիճակը, գնահատելու այդ հատվածի տեխնիկական պիտանելիությունը ենթակառուցվածքի վերականգնման համալիր միջոցառումներ իրականացնելու նպատակով։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն է լուրը հայտնել առանց մանրամասների, թե կոնկրետ ում միջև է եղել հանդիպումը, կառավարությունը չի հստակեցրել, միայն նշել է, որ կողմերը մտքեր են փոխանակել տվյալ հատվածում երկաթուղային ենթակառուցվածքի տեխնիկական վիճակի գնահատման շուրջ։ Հայ ազգային կոնգրեսի եւ Հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչների միջև քաղաքական խորհրդակցություններ են տեղի ունեցել, հայտնում է Հայ ազգային կոնգրեսը, նշելով, որ կարծիքներ են փոխանակվել Հայաստանի առաջ ծառացած ներքին եւ արտաքին մարտահրավերների եւ դրանք հաղթահարելու ուղիների շուրջ։ Մեջբերում զրույցի ընթացքում քննարկվել են հայ առաքելական եկեղեցու դեմ իշխանությունների հարցակումներին հակազդելու, քաղբանտարկյալների իրավունքների պաշտպանության, ընտրությունների ընթացքի օրինականության ապահովման հետ կապված հարցեր մեջբերման ավարտը։ Հայաստանում հերթական խորհրդարանական ընտրությունները կայանալու են այս տարվա հունիսի 7-ին։
Իրանի շուրջ զարգացումներ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն խնդրել է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփին հետաձգել Իրանի վրա հարձակումը, լուրը հայտնում է New York Times-ը հղում անելով իր աղբյուրին։ Ըստ թերթին Նեթանյահուն հունվարի 14-ին է խոսել Միացյալ Նահանգների նախագահի հետ։ Թերթը ենթադրում է, որ Թրամփի նույն օրը արած հայտարարությունը, որ ինքը տեղեկատվություն է ստացել շատ կարևոր աղբյուրներից Իրանում լարվածության թուլացման մասին, վկայում է այն մասին, որ նա հրաժարվում է Իսլամական Հանրապետության վրա հնարավոր հարձակումից։ Իրանի իշխանություններն էլ հայտարարել են, որ չունեն ցուցարարներին, այդ թվում 26-ամյա Էրֆան Սոլթանիին մահապատժի ենթարկելու ծրագրեր։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն էլ այս լուրը անվանել է լավ լուր։ Սաուդյան Արաբիան, Օմանը եւ Կատարը Թրամփին համոզել են Իրանի դեմ ռազմական գործողություններ չձեռնարկել։ Հինգշաբթի իրանական պետական լրատվամիջոցները հայտնել են, որ անցյալ շաբաթ բողոքի ակցիաների ժամանակ ձերբակալված 26-ամյա Էրֆան Սոլթանիին մահապատիժ չի սպառնում։ Դատական մարմինները Սոլթանիի մահապատժի մասին տեղեկատվությունը անվանել են բացահայտ կեղծիք։ Եվ հիշեցնենք, Իրանում վերջին իրադարձությունների հետևանքով զոհերի մասին հստակ տեղեկություններ չկան, Իրանի իշխանությունները հստակ տեղեկություններ չեն հաղորդում, իսկ իրավապաշտպան կազմակերպությունները նշում են հարյուրավոր, նույնիսկ հազարավոր սպանվածների մասին։ Եվ վերջին լուրը Հայաստանի վարչապետի հրավիրած միջգերատեսչական խորհրդակցության արդյունքում որոշվել է ավելացնել պետության կողմից Երևանի շտապ օգնության ծառայության ֆինանսավորումը։ Facebook-յան գրառմամբ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանն է տեղեկացրել, մանրամասնելով, որոշման արդյունքում ստեղծվել է շտապ օգնության բժիշկների, բուժքույրերի եւ վարորդների աշխատավարձերի բարձրացման հնարավորություն, ինչը իրականություն կդառնա 2026 թվականի առաջին կիսամյակում, նշել է քաղաքապետը։ Եթերում ռադիո լուրներ, խոսափողի մոտ Մարլենա Հովսեփյանը, իրադարձությունների զարգացմանը հետևեք հանրային ռադիոյի եթերում։ Սուրճ ու սեր առավոտից։ Ազատ հայրենիք, երջանիկ երկիր, երջանիկ, երջանիկ երկիր, բարով արագիր, բարի արագիր, Արագիր գարնան, արագիր ամրան, իմ տան մոտ ապրի, վաղթի արագիր, բույն հյուսիր ծարի, բաղդ ու կատարի, աստղերն են շողում, հույսով անթարան, վարդերով արման, վշտերս
տարան ժպիտներ շողում Սուրճ ու սեր առավոտից։ Տասնանցեին բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր նոր են մեզ միացել եւ հատկապես այսօր հրավիրում ենք բիթլամանների ուշադրությունը, վստահ եմ նրանք այդ հարցի պատասխանը գիտեն, թե ինչու հենց այսօր, իսկ ովքեր չգիտեն, այսօր Լիվերպուլյան քարյակի օրն է նշվում եւ մեր եթերը ամբողջությամբ նվիրված է նրանց։ Այո, հենց նրանց մեծ երկրպագուներ են մեր տաղավարում, սիրով ներկայացնեմ մեր հյուրերին։ Մեր հյուրերն են մեր ավագ գործընկեր Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող Բիթլոման Վարդգես Ավետիսյանը, բարի լույս պարոն Ավետիսյան, եւ Բիթլոման Beatles-ագետ, ինչպես մեզ ուշեց պարոն Ավետիսյանը, Հրաչ Փիլոսյանը, բարի լույս։ Շնորհակալ ենք, որ մեր տաղավարում եք։ Եվ ամենակարևորը պարզվեց 66 տարվա ընկերներ են մեր տաղավարում։ Իդեպ հետաքրքիր է ծանոթությունը Beatles-ի հետ կապ ունեցել է, ընդհանուր նախասիրության շնորհիվ եք ծանոթացել։ Չէ, նույն բակում ենք մեծացել եւ այդպես մինչեւ հիմա 59-60 թվականից մինչեւ հիմա ընկերներ ենք։ Ու ընտանիքներով։ Ծանոթացել ենք ֆուտբոլի միջոցով։ Ահա, Ուսել ֆուտբոլ ենք խաղացել նույն թիմում, բնականաբար ֆուտբոլի միջոցով, հետո ենք դարձել Beatles-ը։ ահա, ինչպես Beatles-ը մտավ ձեր կյանք։ Եվ փաստորեն նաև ձեր բակ այս պարագայում։ Խնդրեմ, թող Beatles-ը մեր մանկության ամբողջ ընթացքում, սկսած մանկությունից մինչև հիմա մեզ ուղեկցել է, եւ ամբողջ կյանքում բոլոր միջոցառումներում, որտեղ եղել ենք, միշտ Beatles-ը մեր հետ է եղել։ Բոլոր միջոցառումների ժամանակ երգել ենք, հենց նրա այդ Beatles-ի շնորհիվ եմ ես գիտար նվագել։ Սկզբից ակարդեոնիստ եմ եղել։ Այդ բոլոր միջոցառումներին երգել ենք։ Իմ ընկերներն էլ Beatles-ին մի քիչ էլ իմ շնորհիվ են։ միջոցառման ճակերտները բացեն բոլոր ծովափներում, Սովետ միության բոլոր քաղաքներում, մանավանդ պրիվատյան երկրներում, մենք բնականաբար եղել ենք բոլոր տեղերում տոնածառ, հավաքել ենք ժողովուրդ, բիթլոմանների եւ այլն, եւ այդպես մեր այսպես ասած եւ ընկերությունը եւ ծանոթությունը եւ ընդհանրապես շրջապատը հենց ծնվել ու կոփվել է հենց Beatles-ի շնորհիվ։ Մենք ծովափի որ հայտնվում էինք, Ահա։ գել բոլորը մեկը մյուսին դուր էր տալիս, ասում էին Արմյանի Ռիշլի, հավաքվում էին, ով ասենք եթե ինչ-որ գործիք նվագող կար, հիշում եմ մի խմբի ղեկավար կար, շրթարմոն էր նվագում, ու եկավ մի անգամից մենք սկսեցինք միասին նվագել ու ինքը զարմացավ, թելի որ իրար չենք ճանաչում, ես ոնց
ու ամեն մեկը իր խմիչքով գալիս են, ասում են հայրը հավաքվել են ու դառնում էր քեֆ ծովափ։ Հետաքրքիր է 60-ականներին, երբ եթե չեմ սխալվում, երաժշտությունը նույնպես արտերկրից բավական դժվար էր հասնում Հայաստան, ինչպես է եղել ծանոթությունը Beatles-ի հետ, որտեղ եւ ինչպես եք առաջին անգամ լսել, տպավորվել։ Beatles-ը դե ոնց որ բոլոր ռոք երաժշտությունը սովետական միությունում շատ դժվար էր հասնում։ Մենք կծկտուր ինչ-որ մեկը մի հատ դիսկ էր ունենում, տարածում ենք, մեկը մյուսից վերցնում զապիս էր անում։ Եվ Արմեն Հովանեսյան կար, երևի լսած կլինեք։ Այո։ 22-30 հաղորդում երբ որ բացեց, վերջի երգերը արդեն արտասահմանյան երաժշտության է եւ հազվադեպ լինում էր նաեւ Beatles։ Մի անգամ 22 վայրկյանանոց մի դրեցին Beatles-ի հետ կապված, դա մի սենսացիա էր ամբողջ Հայաստանում, որ մենք տեսանք կենթա վերջը Beatles-ին տեսանք։ Մենակ այդ ձայնագրություններով ենք էլի ծանոթացել։ Beatles-ների կատարումները ես բնականաբար իրենց կատարմամբ չեմ լսել, չեմ էլ իմանում թե ասենք նման խումբ ա եղել։ Ես Beatles-ներին առաջին անգամ լսել եմ հրաչից եւ սիրահարվել եմ հենց այդ երաժշտության վրա։ Հետագայում նոր ծանոթացել ենք Մոսկվայում սովորելու տաններին արդեն ձայնասկավառակներ եւ այլն, նաեւ հեռուստատեսությամբ։ Ես ավելին ասեմ, ուրեմն Beatles-ը ոչ միայն համաշխարհային երաժշտությունն է, ասենք փոխել, ոչ միայն մշակույթն է փոխել, լեզուն, հագնվածքը, սանրվածքը եւ այլն, Beatles-ը պատճառ է դարձել մեր ընկերության, Beatles-ը նաեւ իմ անձի ձևավորման, ես այսօր որ ամփոփում եմ այդ ամեն ինչը, իմ կերպարի, այսպես ասած, մշակման համար մեծ դեր ունեցել։ Ահա։ Որտեվ Beatles-ով ապրել ենք, Beatles-ով ճաշակ ենք ձեր բերել, մենակ Beatles չեն երգել իմիջալուց, ժողովրդական երգեր, Օֆելիա Ամբարձումյան, Ռուբեն Մաթեոսյան, որ ասում եմ Ռաբիզել են երգել, բոլոր երաժշտությունների մեջ, որը որ հաճելի է, ուսանական երգեր, ծախոտ բան օրենք, որ հաշվեմ քանի անգամ ենք երգել։ Կարևորը գան ու գնան ծախորդ օրերը։ Դժվար է աշխարհում գտնել մարդու, ով չի լսել Beatles-ին, Beatles-յան այս քարյակին կամ չի սիրում նրանց երգերը, բայց այ ինչով են առանձնանում հենց երկրպագուները, հա, Beatleomanները, ինչպես ձեզ կարելի է կոչել, նրանով որ գիտեք բոլոր մանրամասները նրանց կյանքի եւ երգերի վերաբերյալ, թե առանձնահատուկ սերը, ինչն է մարդուն դարձնում Beatleoman։ Դեք ես ավելի շատ սկսեցի ուսումնասիրել, երբ որ գիրք ընկավ ձեռքս, եւ ես վերցրեցի տպագրեցի հատուկ ինձ համար, կազմեցի ու կար նոտաներով բոլոր բառերը։ Ես դրանով սկսեցի, ես մոտ 55 երգ եմ երգել, լրիվ առանց շպարգալկի, այսպես ասած։ Գիտարով տարբեր տեղեր, ու բեմի վրա մենք Վարդկեսի հետ ընկերներով եղել ենք Նորուս միջազգային կենտրոն կար երիտասարդական ու բոլոր միջոցառումների ժամանակ մենք պարտադիր պետք է ելույթ ունենանք։ Ինձ այնտեղ ասում էին Mr. Yesterday երգել էի։ Նույնիսկ խմբի ղեկավարները, որ մեզ տեսնում են, ուզում են անպայման իրանց խմբում լինենք եւ մի դեպք ասեմ, հետաքրքիր որ դեր սովետական միություն էր։ Այն կոնկուրս պատրիոտիստской песни, ասում են պետք է մի բան երգես, ասում եմ ես պատրիոտիկ երգ չգիտեմ, էլի։ Համոզում ասում մի բան երգի, որ դե խումբը պետք է մասնակցի, ես էլ փորձեցի տեղյակ չեն, ասացի լավ մի բան երգեմ, երգը կա Մարթա անհայտությունից Noverman, he is a real Noverman, այդ երգեցի ու ես գնացել եմ դե երիտասարդ ենք, այնտեղ մեր բան մեր անթեն աճույքների աշխարհ, մեկ էլ դուրդ հակում անկերս եկել է մի հատ շուտ բանա վերած, դու ես հաղթել ար։ Դա ընդհանրապես կապ չուներ պատրիոտիզմի հետ, մարդը բայց ես հաղթել էի։ Պարոն Ավետիսյան, գիտենք, որ այսօր յուրահատուկ եթեր է նաև սպասվում, նախ կխնդրեմ մանրամասները եւս մեկ անգամ ասենք, հիշեցնենք ժամը, ինչպես նաև ինչպես է պատրաստվել ձեր հաղորդման այս թողարկումը, գիտեմ, որ հետաքրքիր զուգահեռներ կան հաղորդման եւ Beatles-ների միջեւ։ Եվ շնորհավոր ենք ձեզ, ձեր հաղորդումը 20 տարեկան է փաստորեն։ Ես բնականաբար օրը համընկավ, 20 տարի առաջ առաջին անգամ մենք ենք մեր բարերը հաղորդաշարի եթեր մտավ եւ այսօր Beatles-ների օրը ես որոշեցի, որ հաղորդումը իր առաքելությունից մի փոքր դուրս է գալու եւ նշելու է, այսպես ասած, հաղորդման ծննդյան տարեդարձը։ Հատուկ թողարկում, ինչպես ասում են։ Հատուկ թողարկում, այո, առաքելությունից դուրս, բարերի ստուգաբանություն չի լինելու։ Ես որոշեցի, որ այսօր իմ ծննդյան օրն է։ Ոչ թե ֆիզիկական, ոչ թե թվական եւ այլն,
հոգեբանորեն, այլ հոգեբանորեն։ Եվ այդ օրը Beatles-ների հետ նվիրված հիմնականում 4 երգ է գնալու այդ երգերի մեկնաբանությամբ եւ հաղորդումն ավարտվելու է այդպես, այսինքն ստուգաբանություն եւ այլ կարգի մեկնաբանություններ չեն լինելու այսօրվա մեր հաղորդման համար ժամը 12:45-ին Beatlemanներին հրավիրում եմ այդ հաղորդման եթերի։ Իրականում Beatles-ի երգերի բառերում սովորաբար այնքան իմաստ է լինում եւ այնքան հետաքրքիր են դրանք, որ նույնիսկ դժվար է ասել, որ այնտեղ նույնպես ինչ-որ բառերի հետ կապված վերլուծություններ չեն լինել։ Բնականաբար տեքստը ինքը Beatles-ների պարզ է, չնայած տողատակում շատ խորություն կա, բայց բնականաբար պարզ ովքեր Beatles-ի ասենք բառաշխարհին ծանոթ են, գիտեն որ ինքը խորություն, այսպես արտաքնապես չկա, բայց ներքուստ շատ փիլիսոփայական, անգամ հոգեբանորեն շատ ընդգրկված բաներ կան։ Ես ավելացնեմ այդ թեմայով ես թարգմանություններ եմ անում, անգլերենի հետ էլ կապվել եմ Beatles-ի շնորհիվ։ Երբեմն եղել է որ թարգմանել եմ, հիասթափել եմ անկեղծ ասած, որովհետեւ երբ որ արտասահմանյան լեզվով ինչ-որ երգ ես լսում, չես հասկանում, երբեմն դու ավելի մեծ խորություն ես հաղորդում դրան, քան որ թարգմանես ինչ-որ պարզունակ է թվում։ Իհարկե Beatles-ը շատ փիլիսոփայական խորը բաներ, երգեր ունի, բայց երբեմն թարգմանում էի, ասում էի ավելավա չթարգմանում։ Ահա, ներողություն, հետաքրքիր է ժամանակի ընթացքում ձեր սերը փոխանցվել է ձեր երեխաներին, թոռներին, այն մարդկանց, ովքեր անգամ ծնված չեն եղել, երբ Beatles խումբը իր парքի գագաթնակետին էր։ Ես զարմացել եմ, որ իմ տղաներն են լսել, դե քիչ փոխվել է ժամանակները, բայց շարունակումը իմ կարծիքով մենք դե շատ մեծ խմբեր ենք տեսել, Beatles-ի ժամանակակից, ասենք Rolling Stones, ոնց որ կոնկուրենտ էին, Uriah, Led Zeppelin, Deep Purple, Pink Floyd, բայց իմ կարծիքով պատմության մեջ ամենաառաջի տեղը Beatles-ն է։ Ոչ մի խումբ նրա հետ չի կարած։ Իմ պարագայում մենք տարբեր հարթակների վրա ենք, դրա համար էլ ասենք իմ երեխաները ընդհանրապես հերոյ են Beatles-ներից, որովհետև ես ինքս կատարող չեմ, ասենք հրաչին ձայնակցող եմ եղել, միշտ ծամածարված դեպանգներին ինչ եմ տիրապետում, ասենք հատուկ են բառերով երաժշտությամբ ձայնակցել եմ, բայց ես չեմ երգում, տանը չեմ, ասենք գովազդում։ Այդ ուշադիր լսում եմ։ Ես սիրահար եմ պարզապես, կատարող չեմ, ուստի այդ սերը չի փոխանցվել իմ երեխաներին։ Որը ներկայացնեմ թե ինչքան է Beatles-ը մեր կյանքի մեջ մտած, մենք մեր բանկական ընկերներով շատ հավաքույթներ միշտ եղել է, մենք վերջում միշտ խմում ենք Beatles-ների կենացը։ Վերջի դա նորություն էր, ոչ մեկի մոտ չկար, մի զվարճալի պահ ասեմ, մեր ընկերներից մեկի տանը երաժիշտ Օտաչո Ռուբեն Սուրիկի Վաթենն, հայրը Ռուբենը տարիքով մաց է, Ռուբեն Պապի ենք ասում։ Նստած ենք արդեն վերջի բաժակ ոնց որ ասում ենք ես էլ խմենք Beatles-ների կենացը, դե մեծ մարդ է ինքը չգիտի Beatles-նով է, դե ասում է ոնց որ դուք խմեցիք Beatles-ների կենացը, ես էլ եմ խմում իրանց պապայի մամային առողջ։ Հետաքրքիր է, որ մենք շատ ավելի ուշ ենք բնականաբար ծանոթացել Beatles-ներին եւ այսօր թվականներն էին եւս մեկ անգամ հիշում 1970-ին փաստորեն խումբը պաշտոնապես բաժանվեց։ Հետաքրքիր է երկրպագուների համար այն ժամանակ դա ինչ էր, արդյոք շատ ցավալի էր թե գիտեիք որ միևնույն է ժառանգությունը կա, հիշում եք ձեր էմոցիաները այն ժամանակ երբ իմացաք որ Beatles-ն այլևս չկա։ Շատ ես ասեմ, հետո խոսքը կտամ հրաչին, ուրեմն ես շատ քիչ եմ կյանքում լացում։ 80 թվականին, երբ որ Դենոնին, այսպես ասած, բանեցին, դեկտեմբերի 8-ին, ես ոչ թե միտումնաբար, ոչ թե չգիտեմ, հիստերիկ մի լաց ա բռնել, ոչ ես ասենք այդպես հրաչի նման ասենք գիտեմ խորապես Beatles-ների բան, բայց ասեմ որ առաջին ցավը մարմնապես ֆիզիկապես զգացել եմ այդ օրը։ Եվ երկրորդ անգամ լացել եմ Հարիսոնի մահվան ժամանակ։ Ես հիշում եմ դեկտեմբերի 7-ին հրաչի ծնունդն է, 8-ին խփեցին։ Չէ, խփելու Հարիսոնի մահվան օրը, այսինքն 2001 թվի դեկտեմբեր չհասած 29-ին կարծեմ մահացել է Հարիսոնը քաղցկեղից, էլի բայց դահակահարության արդյունքում էր քաղցկեղը ստացել։ Հիշում եմ, որ մահացել էր 7 օր հետո գնանք հրաչի ծնունդին, այդ օրը ես էլի նորից հիստերիկ լաց ա բռնել ու փորձեցի այդ օրը ասենք
հրաչի ծնունդը մի տեսակ սվաղել, չեմ էլ ասել իրեն, բայց վերքը մնացել էր եւ հիշեցի, որ Լենոնի օրն եմ շատ տենց սրտաճմլիկ լացել եւ դա պատմական իրադարձություն էր, այդ ծոր աշխարհի համար 1 խումբը երբ որ բաժանվում է, դե հաճախ է լինում Աթեն ոնց որ իրանք սոնի ոնց որ իրանք կարերային են անցնում։ Ես շատ վատ հիշում եմ այդ պատճառով Յոկո Օնոին։ Ես հեշտ չէի ուզի որ Լենոնը կապնվեր իր հետ, իր հսենք Սինթիային բաց թողեր, շոր հեռանար։ Դու գիտեք որ Սինթիան նեղության մեջ է եղել, Լենոնը այնքան մոռացել նրան ֆինանսական իր նեղ վիճակի համար Լենոնի նամակագրությունները վաճառել է եւ Փոլ Մակքարտնի թաքուն առել է մեծ գնով ուղարկել է նորից այդ համ գումարը համ նորից հետ ասա երբեք մի վաճառիր քո հիշողությունները բայց ինքը թաքուն առել է մեծ գնով ուղարկել է կնոջը Ես շատ եմ լսել, որ Beatles-ի երկրպագուները Yoko Ono-ի նկատմամբ այսպես ասած սկեպտիկ վերաբերմունք ունեն, փաստորեն իսկապես նրա մասնակցությունը փլուզման կամ Լենոնի կարիերայի ընթացքի վրա կա։ Անպայման։ Ես մի վարկածեր եմ լսել, որ ինչու են սպանել, ասենք Լենոնին, այդ անունն էլ Մարկեր հիշում եմ, Չեպման։ Հա, ինչու է սպանել, ասում են, որ հիմնական պատճառը դե փլուզման մի քանի ամիս առաջ Լեոնը թողել էր արդեն խումբը, հիմնականում պատճառը դա է եղել, որ ասենք Լեոնը չկա եւ խումբը փլուզվել է։ Հենց ինքը երկրպագուն Մարկը շատ էլի մեծ նման երկրպագու չասեմ, ավելին երևի եւ բնականաբար ինքը սպանել է նրա համար, որ փլուզել է խումբը։ Ահա։ Ես նույն օրը ինքնագիր է վերցրել այդ։ Այո, հիշում եմ, ժամեր առաջ, չէ, եթե չեմ մտածել, մտածված է եղել շատ երկար ժամանակ։ Պատմության մեջ մտնելու ինչ-որ խնդիրել է եղել իր համար էլի, որ հիշում որ ինքը իրականում նույնիսկ լուսանկար կա, չէ, որտեղ վերցնում է ստորագրությունը, եթե չեմ սխալվում, համացանցում կա եւ Լենոնի փաստորեն վերջին լուսանկարներից մեկը հենց իրեն սպանողի հետ է, եթե չեմ սխալվում։ Բնականաբար դատարանում այդպես է ասել, որ Լեոնը парքի մեջ էր եւ այլն, ինձ ով էր հիշում այդ ժամանակ, բնական չգիտեի, ասիկը ինքը օտարության մեջ փորձել է ինքը մի տեսակ մնա պատմության մեջ եւ իր սիրելի աստղին ելեն առնչվող թեմայով պարոն Ավետիսյան նշեցիք որ այսօրը ձեր երկրորդ ծնունդն եք համարում կապում եք Beatles-ի հետ ինչն է գուցե ինչ որ դրվագ հիշեք կամ կոնկրետ երգ որը այդքան մեծ ազդեցություն է թողել ձեր կյանքի վրա այնքան որ դուք համարում եք սա ձեր ծնունդը նայ ես կուզենայի որ այսօր բնականաբար ինչ երգ ինքը նախապատրաստել իմ հաղորդման համար կուզենայի որ Yesterday երգեր անպայման ինչու որովհետեւ ինքը 3 չէ թարգմանությամբ 3 է նշանակում որովհետև 3-ը ինձ համար ավելի լեցուն էր, 3-ը ինձ համար ավելի, այսպես ասեմ, հիշարժան է, ավելի իմ բնավորության, իմ անձի կերտման համար շատ մեծ նշանակություն ունի, այսօրը ինչպես Yesterday-ում է ասվում, այսօրը շատ անորոշ է, բնական եւ քաղաքականապես է անորոշ, եւ տնտեսապես է անորոշ, բնականաբար եւ անձնապես է անորոշ 3-ը ինձ համար եղել է ամեն ինչ դրախտ բարիսպուն իմաստով իմ անցած էջը եւ Հրաչ Փիլիսյանի ընկերությունը ինձ շատ բան է տվել կյանքում Իդեպ մինչև ձեզ տաղավարում հյուրընկալելը փաստեր էինք ընթերցում Beatles-ի մասին եւ փաստորեն Yesterday-ը ամբողջ աշխարհում ոչ միայն Beatles-ները, այլև ամբողջ աշխարհում ամենաշատ cover արված այլ արտիստների կողմից կատարված երգն է փաստորեն մոտ 3000-ից ավել Այո, եւ գնալով այդ թիվը աճում է հիմա լսում ենք ինչպես ասում են մինուս տարբերակը եթե ուզում եք ձայնակցել կամ նվագակցել գիտարով այո մինուսը եթե կա նվագակցել պետք չի ստում Եթե չեմ սխալվում, սա իդեպ պարոն Փիլոսյանը մեզ նաև ասել է, որ սա շատ յուրահատուկ գիտար է, գուցե խնդրենք։ Այո, 25-ամյակին նվիրել են իմ ընկերները, այսինքն 1979 թվականից եւ դա է քիչ լավ պահպանվել է մինչեւ այսօր շատ տեղեր է ինքը գնացել, այտենց ծովափներով, նորուսով բան, բայց մնացել է։ Հավասար մեծացել է։ 47 տարի։ Քանի որ հայտնի է, որ դուք Beatles-մաններ եք, հետաքրքիր է այլ դետալներ, Beatles-ների հետ կապված ինչ-որ նմուշներ, որ գուցե նվեր եք ստացել կամ ունեք, հավաքածու ինչ-որ։ Ամենամեծ նվերը
Beatles-ները կապել է մեզ։ Մենք ամուսնացել ենք 2 քրոջ հետ, ես եւ դարձել ենք քենականներ, նաեւ ընկերություն։ Ամենամեծ նույնը դա է։ Ես Անգլիայում եղել եմ, Բիրմինգեմում եւ Լոնդոնում, բայց Լիվերպուլում չի հաջողվել, բայց ես խնդրեցի իմ ընկերոջը, իդեպ Էդվարդ Միրզոյանի տղային, Արշակ Միրզոյանի դոկտոր պրոֆեսոր, ինքը Լիվերպուլ գնաց, վերջում հիշել էր, որ հրաչին համար ինչ-որ սուվենիր չեմ բերել, գնաց եւ Penny Lane այդ բան բերեց, մի քանի բան, որ այն սալնարանի վրա են կպցնում բանելի, ասաց Արիկ ասում, ոնց էի մոռացի ասում, որ հետ գնացին առան նորից եկա, նոր թրա էլի։ Իդեպ պատմում եք հետաքրքիր պատմություններ եւ մտածում եմ թե ինչ հետաքրքիր ձևակերպում է ունեցել ժամանակին ֆանատիզմը, չէ՞։ Մեր այսօրվա օրերում մենք սիրում ենք աստղերին, փորձում ենք նրանց հանդիպել, լուսանկարվել կամ նրանց էջերին գրել անդադար, այդ ժամանակ դուք չեք ունեցել այդ հնարավորությունները եւ կարծես ձեր էմոցիաներն ավելի անկեղծ են եղել, քան այսօր եւ նույն սիրված արտիստի մահը ավելի ծանր եք տարել, քան այսօր մենք բարձրապես story ենք դնում, ցավում ենք, որ հեռացավ կյանքից եւ այդքանով սահմանափակվում է, բայց այնինչ դուք պատմում եք այդ սահմանափակումների ընթացքում իսկապես ավելի էմոցիոնալ են եղել բոլոր ձեր ապրումները, քան այսօր կան։ Ես Լենոնի մահը ես իմացել եմ Իզվեստիա թերթից։ Ես մի բան էլ ավելացեմ, ավելին իմացել եմ ոչ միայն Beatles-ների հետ կապված եղել իմ կյանքը, այլ Տիկինը, Սոֆի Պետրոսյանը, ֆրանսագետ է, Ֆրանսիայի մասնագետ, ես նրա շնորհիվ նաև Ջոդասեն եմ լսել, նաև շատ լավ լսել, որտեղ շատ լավ կատարում էր Ֆրանսիային այդ երգերը։ Պարոն Փիլոսյան, ամեն դեպքում կարող ենք խնդրել գուցե որ մի փոքր հատված թե գիտարով, թե առանց, քանի որ առանց դրա ձեզ տաղավարից բաստողներ չենք կարող։ Yesterday թե Ընդայլով դրեք ավելի հեշտ երգեմ ավելի վարդկես համար առանցիկ երգեմ ես։ Շատ լավ։ Ասма գնանք մեր տուն հետ։ Oh my love, so I do. And if you saw my love, you'd love her too. I love her. She gives me everything, and tenderly. Kiss my lover bring, she brings to me, and I love her. A love like ours could never die, as long as I have you near me. Are the stars that shine, dark is the sky. I know this love of mine will never die, and I love her. Ինչ ցածր ստացվեց այն, լավ։ Պատրաստված չենք էլի, ոնց որ տենց։ Մենք անակնկալենք։ Այո, կարևորը սա երկրպագուի անկեղծ կատարում է, իսկապես պարոնայք այս խումբը փոխել է ձեր կյանքի ընթացքը եւ շատ հետաքրքիր էր ձեզ հետ զրուցել։ Չգիտեմ, շատ են հարցերը, կարծում եմ շատ են պատմությունները, որոնք դուք կուզեիք այսօր պատմել, բայց հետաքրքիր է տարիների ընթացքում այսօր իմացանք պարոն Ավետիսյանը հատուկ թողարկում է պատրաստել, ինչպես եք նշել այսօրը, ինչ հիշողություններ կան հենց այս օրվանից։ Այսօր դեռ կնշենք մենք միասին։ Ես համար շատ մեծ պատիվը հաճելի է, որ այսօրը ես տաղավարում եմ հենց այդ առիթով, Beatles-ի առիթով, որտեղ իմ կյանքի ոնց որ ուղեկիցն է եղել ամբողջ կյանքում։ Մեծ կրկնակի հաճելի էր լսել ձեր պատմությունները։ Եվ մնում է եւս մեկ անգամ հիշեցնել, որ Սուրճ ու սեր առավոտից հաղորդումից հետո ոչ մի դեպքում չփոխեք ալիքը, մնացեք հանրային ռադիոյի հետ, ընդամենը 2 ժամից 12:45-ին էլ ավելի յուրահատուկ թողարկում է լինելու կապված Beatle-ների հետ։ Եվս մեկ անգամ սիրով հիշեցնեմ, որ զրուցում էինք Հայաստանի Հանրապետության վաստակավոր լրագրող Beatloman Վարդգես Ավետիսյանի եւ Beatloman Հրաչ Փիլոսյանի հետ շատ շնորհակալ ենք, որ մեր Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք հրավերի։ Yesterday երգով էլ եզրափակենք մեր զրույցը, կենթանի կատարում, լեգենդար կատարում, հենց Beatles-երի YouTube-յան ալիքից եւ այս ընթացքում նաեւ կլուսանկարվենք մեր հյուրերի հետ ու կշարունակենք մեր զրույցը։ All my troubles seem so far away.
Now it looks as though they're here to stay. Oh, I believe in yesterday. Suddenly, I'm not half the man I used to be. There's a shadow hanging over me. Oh, yesterday came suddenly. Why she had to go, I don't know. She wouldn't say. I said something wrong. Now I long for yesterday. Yesterday, love was such an easy game to play. Now I need a place to hide away. Oh, I believe in yesterday. Why she had to go, I don't know. She wouldn't say. I said something wrong. Now I long for yesterday. Yesterday, love was such an easy game to play. Now I need a place to hide away. Oh, I believe in yesterday. Շատ տպավորիչ զրույց էր, միշտ տպավորիչ է զրուցելը մարդկանց հետ, որոնք ինչ-որ բան այսքան շատ են սիրում եւ գնահատում են դրա կարեւորությունը դերը իրենց կյանքում։ Եվ վեգա միշտ թվում է թե նման սեր հիմնականում մոլի սեր տածում են որևէ արտիստի հանդեպ դեռահասները կամ առնվազն երիտասարդները, բայց երբ այդ սերը պահպանվում է ամբողջ կյանքի ընթացքում, շատ հետաքրքիր է։ Ես առաջին անգամ էի զրուցում մարդկանց հետ, ովքեր այս հասուն տարիքում պատմում են, թե օրինակ արտասվել են իրենց սիրելի արտիստի մահվան կապակցությամբ, շատ հետաքրքիր է, սա իսկապես սեր է, որը երբեք չի անցնում եւ ոչ թե պարզապես ուղակի պատանեկան տարվածություն է։ Այո, իսկապես շատ տպավորիչ է եւ հետաքրքիր է թե տարիներ անց մենք որ արտիստներին ենք այսքան հիշելու, ցավոք ես ինքս չկա որևէ արտիստ, որ այսքան շատ եմ սիրում եւ պարզապես երկրպագու կարող եմ ինձ համարել, նույնիսկ նախանձելի էր, որ կան խմբեր, որոնք այսքան էմոցիաներ կարող են առաջացնել։ Երևի ինչ որ ռեփ արտիստ։ Երևի Rihanna, ռեփ հիփ-հոփ, այո, Kanye West, Rihanna, ինչ ճիշտ է։ Մեկնաբանություններ ունենք այդ թվում դիպլոմանների այո կողմից Իրմա Զագրաբյան Աբրահամյանը նախ բարի լույս է ասում եւ շնորհակալություն հայտնում միշտ ձեր եթերի հետ վայելում եմ իմ մի բաժակ թեյը շատ հաճելի է սա լսել որովհետեւ միշտ ասում ենք որ ճիշտ է սա սուրճ ու սեր առավոտից է բայց անկախ նրանից թե դուք ինչպես եք սկսում առավոտը ուրախ ենք որ սկսում եք մեզ հետ Միս Կարա Մանուկյանն էլ գրում է բարի լույս սիրելիներ շնորհակալ եմ օրը Լենոնով սկսելու համար ակամայից հիշեցի որ մեր վերջին զանգի խնջույքը անցավ միայն Beatles-ների երաժշտության ներքո ու վինիլներով հրաշք օրեր անցյալ դարի 80-ականներին համոզված եմ այսօր լավ օր եմ ունենալու ձեզ եմ նույնը մաղթում Մենք ենք շնորհակալ հրաշալի եւ ջերմ մեկնաբանության համար իսկապես հուսով ենք որ բոլորդ էլ լավ օր կունենաք Արմինե Հովսեփյանն էլ գրում է բարի առավոտ բոլորին հարգանքներս ձեր հյուրերին որքան դրական էներգիայով ոշտված մարդիկ են պարոն Ավետիսյանի հաղորդաշարը շատ հաճույքով լսում ենք միշտ Ահա թե ինչու էին մեր հյուրերը նաեւ այդքան հոգով երիտասարդ Beatles-ները նրանց սպահել են իսկապես երիտասարդ եւ հետաքրքիր է զրույցի ընթացքում էլ մտածում էի արդյոք այս խումբը կմնար այսքան լեգենդար եթե օրինակ ընդամենը օրինակ 10 տարի չգործեր եւ հետո էլի շատ հիթեր թողարկեին թե նրանց հաջողության գաղտնիքներից մեկը նաեւ այդ սեղմ ժամանակահատվածում այսքան մեծ հաջողությունների հասնելն է Այո իդեպ նկատել ես որ բրիտանական արտիստներին ցավոք սա շատ կան արտիստներ որոնք Բրիտանիայից են եւ կարճ եւ տրագիկ ճակատագրեր են ունեցել օրինակ նույն Amy Winehouse-ը ավելի ուշ որ շատ կարճ ժամանակահատված ստեղծագործեց ել ավելի կարճ եթե չեմ սխալվում բայց արդյունքում այդքան երիտասարդ տարիքում էլի լեգենդար երգչուհի դարձավ հետաքրքիր է ես Yoko Ono-ի հետ կապված
լսել էի, որ իրականում Beatles-ի իրական երկրպագուները չեն սիրում Ջոն Լենոնի կնոջը եւ նրան մեղադրում են։ Իսկապես երբ երաժշտությունը դառնում է կարիերա, կոմերցիոն հատվածը շատանում է, բնականաբար առանց դրա հնարավոր չէ, բայց միևնույնն է, երևի հենց բուն երաժշտությունը եւ այն սերը, որը կա դրա նկատմամբ, մի փոքր զիջում է իր դիրքերը։ Եվ դա պատահական չէ, որ հաճախ չէ, պատմություններ ենք իմանում այս կամ այն արտիստի ընտանիքի անդամների մասին, նույն Բրիթնի Սպիրսի հոր շուրջ սկանդալ, այսինքն հաճախ հարազատները կամա թե ակամա դառնում են այդ բիզնեսի զոհը եւ մի կողմ են դնում օրինակ արվեստը, մշակույթը եւ իրենց ընտանիքի անդամին, որը համաշխարհային արտիստ է, նայում են որպես փողի աղբյուր եւ շատ են, այո, փաստերը Beatles-յան քարյակի մասին, Վեգա, ինչ կասես այս պահին։ Այո, եւս մի քանի fun fact, այսպես ասած, հետաքրքիր փաստ եմ առանձնացրել Beatles-ի հետ կապված։ Իդեպ նրանց Pepper's Lonely Hearts Club Band-ը համարվում է պատմության ամենաազդեցիկ ալբոմներից մեկը։ Մի քանի զավերժ տալի փաստ նույնպես կա։ Ջոն Լենոնը մի անգամ համերգի ժամանակ փոխել է երգի բառերը, որպեսզի ծաղրի իր նախկին ուսուցչին, որը նստած էր դահլիճում։ Պատկերացնում ես, Փոլ Մակկարտին պատնում է, որ Yesterday-ը երազում է լսել, արթնանալուց հետո վստահ էր, որ դա գոյություն ունեցող երգ է ու ինքն է գողացել։ Հետո ստուգեց, հասկացավ, որ ոչ մեկը չի երգել Yesterday-ը մինչ այդ եւ արդյունքում ստեղծվեց պատմության ամենաշատ cover արված երգը, ինչի մասին արդեն պատմեցինք։ Beatles-երը երբեք նոտաներ չէին օգտագործում լայնագրության ժամանակ, ամեն ինչ արվում էր ականջով, երաժիշտների լեզվով ասած слухով։ Ջորջ Հարիսոնն էլ սկզբում համարվում էր խմբի փոքրիկը, բայց հետագայում դարձավ նրանց ամենախորը երաժշտական մտածողը։ Խմբի առաջին համերգներից մեկում նրանք նվագել են մինչև ուշադրություն 8 ժամ անընդմեջ, պատկերացնում եք, Համբուրգում է տեղի ունեցել այս համերգը։ Beatles-ը մի քանի անգամ մերժվել է ձայնագրման ստուդիաների կողմից, որովհետև կիտարային խմբերը մոդայից դուրս էին համարվում։ Պատկերացնում եք, մենք կարող էինք չունենալ Beatles-ներին, որովհետև ստուդիաները այդպես էին որոշել։ Այո։ Ringo Starr-ը դեպ ամենաչակերտներում ասած պրոբլեմատիկն էր ձայնագրությունների հետ կապված, որովհետև ալերգիկ էր ու երբեմն պարզապես չէր կարողանում մասնակցել այդ ձայնաշապիկներին։ Այդ փակ տարածություններում դժվար է նրան տրվել ձայնագրվելը։ Իսկ Abbey Road-ի մասին նաև ասեմ, որ ալբոմի շապիկը այդ հայտնի անցումը, որը գիտեք այն հայտնի լուսանկարը, չէ, որ կա, նրանք 4-ով անցում են։ Այո, ամենահայտնի կարծում եմ երաժշտական լուսանկարներից մեկն է աշխարհում։ Եվ այդ հատվածը հետո դարձել է ամենաշատ լուսանկարվող վայրերից մեկը, բոլորը միշտ այնտեղ գնում եւ նկարվում են։ Պարոն Ավետիսյանը նշեց իր խոսքում, որ Beatles-ները լուրջ ազդեցություն են ունեցել ոչ միայն երաժշտական աշխարհի վրա, նա ասաց, որ նորաձևություն էին մուտք գործում, մեր կյանքեր, խոսելաձև, ինչ ենք հագնում, ինչպես ենք մեզ պահում եւ այդ խորհրդանիշներից մեկը համարվում է Ջոն Լենոնի ակնոցը, որը նորաձևության խորհրդանիշ է դարձել եւ դեռ երկար տարիներ ասոցացվել եւ ասոցացվում է նրա հետ։ Իդեպ MB-ի շքանշանել է The Beatles-ը ստացել, բայց հետագայում Ջոն Լենոնը որպես բողոքի նշան վերադարձրել է այդ շքանշանը, այո։ Նաև նրանք ունեցել են երգեր, որոնք արգելված են եղել տարբեր տեղերում, օրինակ BBC-ն մի շրջան արգելել էր A Day in the Life-ը, համարում էր, որ ինչ-որ արգելված միջոցների ակնարկներ կան երգում։ Այնպես որ Beatles-ները ոչ միայն հրաշալի էին եւ ունեին շատ երկրպագուներ, այլև քննարկվող էին, սկանդալային։ Ինչպես բնորոշ է իրական աստղերին։ Այո։ And I Love Her-ը լսեցինք մեր հյուրի մեկնաբանությամբ, այժմ լսենք օրիգինալ տարբերակը, որից հետո արդեն մարզական նորություններ եւ տեսնենք էլ ինչ է կատարվում աշխարհում։ That's all I do. And if you saw my love, you'd love her too. I love her. She gives me everything and tenderly. The kiss my lover brings, she brings to me, and I love her. I love like how
station with the best music. Best music. I love the music. Best music. Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր բիթլոմաններին եւ այսօր նրանց անմոռանալի օր մաղթում, վստահ ենք, որ ամեն օր էլ լսում են այս լեգենդար ստեղծագործությունները, բայց այսօր առավել տոնական դրամատրություն են դրանց մոտ եւ տեղափոխվենք մարզաշխարհ, տեսնենք ինչ է կատարվում սպորտի աշխարհում, այստեղ կրքերը միշտ եռում են եւ հաճելի է հաշվել, թե օրինակ ով ինչքան գումար է վաստակում եւ կրկին լուրջ, որի կենտրոնում բնականաբար Քրիշտիանո Ռոնալդոն է, որ ասում ես գումար միանգամից վստահ եմ լինում, որ Ռոնալդոից ենք խոսելու։ Սաուդյան Արաբիան ներկայացնող Ալ-Նասրի պորտուգալացի աստղը ճանաչվել է աշխարհի ամենաբարձր վարձատրվող մարզիկը, ամենևին էլ սա զարմանալի լուրջ է, ըստ աղբյուրի տվյալների Սպորտիկո պարբերականի մասին է խոսքը, 40-ամյա հարձակվողի տարեկան աշխատավարձը կազմում է 200 միլիոն եվրո, իսկ նրա ընդհանուր տարեկան եկամուտը 260 միլիոն եվրո։ Վարկանիշային աղյուսակի երրորդ հորիզոնականում մեքսիկացի բռնցքամարտիկ Սաուլ Ալվարեսն է։ 2025 թվականին նա վաստակել է 137 միլիոն եվրո, իդեպ հետաքրքիր է, որ նրանց եկամուտի մի մասը բնականաբար բուն մասնագիտական կարողություններից ստացված եկամուտ է, մյուսը արդեն գովազդային պայմանագրերից։ Լավագույն եռյակը եզրափակում է Լիոնել Մեսսին, էլ ինչ վարկանիշային աղյուսակ, եթե այդտեղ չկա Մեսսին, եթե հատկապես կա Ռոնալդոն, 130 միլիոն եվրո ցուցանիշ, եւ հարկ է նշել, որ ամենահարուստ մարզիկների տասնյակում ընդգրկված է նաեւ Կարիմ Բենզեման, նա 6-րդ հորիզոնականն է զբաղեցրել, Կիլիան Մբապեն, որը փայլող աստղն է ավելի երիտասարդ սերնդի, 12-րդ տեղում է 95 միլիոն եվրո եկամուտով, խեղճ տղա, 70 միլիոնն նա ստանում է որպես մարզիկ, իր եկամուտը եւ 25 միլիոնը կրկին, ինչպես ասում են, կողքից գումար է գովազդային պայմանագրերից, դե գիտենք գովազդով հաճախ ավելի շատ գումար են աշխատում մարդիկ, քան իրենց բուն մասնագիտությամբ։ Այո, երազանքների գիրքն է անկել Սևակ, մտածում եմ օրինակ ինչ կլիներ, որ մի օր ինչ որ մեկը կարդար ինչ որ աղյուսակ ամենաբարձր վարձատրվող հաղորդավարների մասին եւ մենք դե գոնե մի 12-րդ հորիզոնականում 12-13 թող դու 12-րդը լինես, ես 13-ը զբաղեցնեմ, բայց լինեինք ամենաբարձր վարձատրվողների մի օր, այո, մի օր։ Վերադառնանք մարզաշխարհ եւ ռեալիստ լինենք, վերադառնանք իրականություն եւ Հայաստանի շախմատի առաջնության 3-րդ տուրի արդյունքները ներկայացնեմ։ Հայաստանի շախմատի տղամարդկանց 86-րդ եւ կանանց 81-րդ առաջնություններում տեղի են ունեցել 3-րդ խաղափուլի պարտիաները։ Տղամարդկանց առաջնությունում հաղթանակ են տարել Զավեն Անդրեասյանը եւ Արթուր Դավթյանը, իսկ Էմին Օհանյան, Սարգիս Սարգսյան, Մանուել Պետրոսյան, Կարեն Գրիգորյան եւ Մամիկոն Ղարիբյան, Տիգրան Հարությունյան խաղերն ավարտվել են ոչ ոքի արդյունքներով։ Իդեպ այս ինֆորմացիան Հայաստանի շախմատի ֆեդերացիայի Facebook-յան էջից է։ 3-րդ խաղափուլից հետո միանձնը առաջատար է Զավեն Անդրեասյանն է, նա ունի 2.5 միավոր, Մանուել Պետրոսյանը, Արթուր Դավթյանը եւ Էմին Օհանյանը ունեն 2 միավոր։ Տեղափոխվենք կանանց առաջնություն։ Այստեղ հաղթանակ են տարել Սոնա Կրկյաշարյանը, Անի Ավետիսյանը, Անահիտ Մկրտչյանը եւ Աստղիկ Հակոբյանը։ Միակ ոչ ոքի արդյունքը գրանցվել է Նվարդ Հայրապետյանի եւ Լիլիթ Կասինյանի խաղի արդյունքում։ Երրորդ խաղափուլից հետո առաջատարներն են Աստղիկ Հակոբյանը եւ Անահիտ Մկրտչյանը, նրանք ունեն յուրաքանչյուրը 3 միավոր։ Անի Ավետիսյանն ունի 2.5 միավոր, իսկ Սոնա Կրկյաշարյանը 2 միավոր։ Հաջողություն մաղթենք մեր բոլոր շախմատիստներին, հուսանք, որ ոչ միայն առաջնությունում լավ արդյունքներ եւ հրաշալի խաղեր կցուցադրեն այլև հետագայում միջազգային առաջնություններում։ Եվ գանք շոու բիզնես, այսօր խոսում ենք հիմնականում երկրպագուների սիրուց, իմ սիրուն հասան, Beatles-ներ մեր հիմնական թեման, բայց մերօրյա երկրպագուները նաեւ անհամբերությամբ սպասում են, թե երբ է բեմ վերադառնալու Ռիհաննան, նա վերջին տարիներին իր կյանքը եւ ամբողջ զբաղվածությունը նվիրել է մայրությանը եւ 37-ամյա երգչուհին 2016 թվականից սպասում են 10 տարի արդեն ալբոմ չի թողարկել, բայց պարզվում է, ըստ բամբասանքների իհարկե, նա Մեծ Բրիտանիայում նոր մարզադաշտային շրջագայության է պատրաստվում։ Ռիաննան անհամբեր սպասում է բեմ վերադառնալուն, նշել է աղբյուրը, նա ստիպված էր չեղարկել իր լոնդոնյան համերգները անցյալ ամառ հղիության պատճառով, բայց ասում են, որ դա նրա օգտին ստացվեց, այս տարի նա նշում է իր ալբոմի 10-ամյակը, որը համընկնում է նաեւ նրա վերջին շրջագայության 10-ամյակի
ժամանակի հետ եւ փաստորեն եթե նա հիմա վերադառնա բեմ, բոլորը սպասում են, որ դա կլինի ֆուրոր եւ մեծ իրադարձություն։ Աղջիկ, մեզ քեզանից միայն նոր ալբոմ է պետք, մենք քվեարկում ենք թե երաժշտության եւ միաժամանակ շրջագայության օգտին։ Մենք անհամբեր սպասում ենք քեզ կրկին բեմ տեսնելուն։ Սա ամենահաճախ հանդիպող մեկնաբանություններն են Ռիաննայի հրապարակումների մեկնաբանությունների դաշտում եւ ասվում է, որ նա շուտով կհայտարարի իր շրջագայության ամսաթվերի մասին եւ բնականաբար շոուները լինելու են շատ տպավորիչ։ Ես միանում եմ այն երկրպագուներին, որոնք նախ եւ առաջ ալբոմ են պահանջում, որովհետեւ շրջագայությունները բավական հեռու են, չնայած հիմա քիչ թե շատ հասանելի է դարձել եւ եթե մեզ ավելի մոտ երկրներում լինի եվրոպական, ինձ թույլ կտամ երազել, գուցե մասնակցել դրանցից մեկին, բայց միևնույն է անհամբեր սպասում եմ Ռիաննայի նոր ալբոմին, այո, որպես նրա երկրպագու, ասեմ, որ վերջին անգամ Ռիաննայից նոր երգ իրականում մի քանի տարի առաջ Սև Պանտերան ֆիլմի համար թողարկեց, բայց այո, բայց այդ երգը այնքան էլ Ռիաննա երգ չէր, այդքան էլ նման չէր նրա երգացանկի մյուս երգերին եւ չգիտեմ, ես մի փոքր հիասթափված էի, բայց նաեւ ասեմ Սևակ, որ որպես արտիստի երկրպագու, որ մի փոքր էլ վախ կա, որովհետեւ երբ արտիստը չի ստեղծագործել 10 տարի, բնականաբար չես կարող նրանից ակնկալել նույն տեսակ երգեր, որոնք թողարկվել են 10 տարի առաջ։ Եվ օրինակ գիտեք, որ Beyoncé-ի Pop Icon համարվող Beyoncé-ի վերջին ալբոմն ամբողջությամբ country ժանրում էր, այնպես որ ես չգիտեմ նույնիսկ թե այո, Grammy ստանալ եւ չգիտեմ վերադառնալիս ինչ ժանրում կվերադառնա իմ սիրելի արտիստը, բայց դե միևնույն է սպասում ենք։ Այո, սպասում ենք, դեպ Grammy-ից խոսեցինք, քիչ մնաց, ընդամենը 2 շաբաթ փետրվարի 1-ին կհանգուցալուծվի նախորդ տարվա գլխավոր հարցը, ովքեր են լավագույնները երաժշտական աշխարհում, անհամբերությամբ իհարկե բոլորս սպասում ենք նաև դրան եւ տեսնենք թե Ռիաննան երբ կհայտարարի իր նոր շրջագայության մասին, իսկ մինչեւ այդ հին ու բարի երգերից մեկը լսենք Ռիաննա Diamonds Ադամանդներ։ Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Fine light in the beautiful sea. I chose to be happy. You and I, we're like diamonds in the sky. You're a shooting star, I see, a vision of ecstasy. When you hold me, I'm alive. We're like diamonds in the sky. I knew that we'd become one right away. Oh, right away. At first sight, I felt the energy of sun rays. I saw the life inside. So shine bright tonight. You and I, we're beautiful like diamonds in the sky. I too, I'm so alive. We're beautiful like diamonds in the sky. Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Shining bright like a diamond. We're beautiful like diamonds in the sky. Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Shining bright like a diamond. We're beautiful like diamonds in the sky. Palms rise to the universe as we moonshine and Mali. Feel the warmth, we'll never die. We're like diamonds in the sky. You're a shooting star, I see, a vision of ecstasy. When you hold me, I'm alive. We're like diamonds in the sky. At first sight, I felt the energy of sun rays. I saw the life inside you. Shine bright tonight. You and I, we're beautiful like diamonds in the sky. I too, I'm
Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Shine bright like a diamond. So shine bright tonight. You and I were beautiful like diamonds in the sky. Eye to eye, so alive. We're beautiful like diamonds in the sky. Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Shine bright like a diamond. Շողացեք ինչպես ադամանդ, հատկապես այսօր ուրբաթ է եւ մենք ավարտում ենք մեր առավոտյան ուղիղ թողարկումը 10:54 վերջին րոպեներն են մեր եթերի, ուրախ ենք որ այն անցկացրիք մեզ հետ, հատկապես որ այս սառը առավոտները ձեզ հետ էլ ավելի են ջերմանում։ Այո, շնորհակալ ենք մեր առավոտները ջերմացնելու համար, հուսով ենք որ մեզ մոտ էլ հաջողվեց ձեր օրը օգնել, որպեսզի սկսեք ճիշտ նոտայով։ Ձեզ հետ Սևակ Հակոբյանն ու Վեգա Անդրեասյանն էին, մնացեք հանրային ռադիոյի հետ, իսկ մենք կհանդիպենք արդեն երկուշաբթի։ Եվ քանի սառը առավոտից խոսեցինք, թարմացնեմ զուտ տեղեկատվությունը եղանակի մասին, այս պահին արդեն -5 է, օրվա ընթացքում մի փոքր բարձրանալու է ջերմաստիճանը եւ տեղումներ չեն կանխատեսվում, այսօր կարող եք ձեզ հետ անձրևանոց օրինակ չվերցնել, թեև ձյուն է վերջին շրջանում տեղում, ամեն դեպքում ջերմությունը թող լինի ձեր սրտում, մնացեք հանրային ռադիոյի հետ, կհանդիպենք։ Շոշողում դու ինչ կլնես երջան Աստղ կլնեմ շոշողում ծոցի չող տամ երջան Գրակ կլնեմ շոշողում կես կայրեմ երջան Կես կայրեմ Արակ մեջքի թյոթը ծամ Սրդիտ միջին ունես կամ Բրնեմ պաչեմ չարչարեմ Որին չասես ամես խամ Թամզարա, պարակ մեջքի դյոտը ծամի Թամզարա, սրտին միջին ունես կամ Թամզարա, բրնեմ պաչեմ չարչարեմ Հեյ Թամզարա, որին չասես խամես խում Char char